Սիրելի քաղաքացիներ, ցանկանում եմ կիսվել ԵՄ վիզաների ազատականացման ուղղությամբ մեր ունեցած զարգացումներով եւ հաջողություններով։ Վստահ եմ գիտեք, որ երեկ Հայաստանում էր ԵՄ ներքին գործերի եւ միգրացիայի հարցերով հանձնակատար Բրուները։ Սա այս ոլորտի հանձնակատարի առաջին այցն էր Հայաստան եւ ուրախությամբ եմ նշում, որ մենք միակ պետությունն ենք այս պահին, ում հետ ԵՄ-ն ակտիվ երկխոսություն է վարում վիզաների ազատականացման թեմայով։ Հանձնակատարը բարձր է գնահատել վերջին տարիներին միգրացիայի կառավարման բարելավման եւ ինստիտուտների ամրապնդման ուղղությամբ Հայաստանի արձանագրած զգալի առաջընթացը։ Վիզաների ազատականացման գործողությունների ծրագիրը դրական զարգացում ունի եւ ԵՄ-ն լիովին աջակցում է այս ջանքերին։ Համատեղ արձանագրեցինք, որ գործընթացը ՀՀ-ԵՄ երկկողմ հետաքրքրությունների ուղիղ կենտրոնում է։ Եվրոպացի գործընկերս նաև ինքը նշեց, որ եթե բարեփոխումների այս տեմպը պահպանվի, առաջիկա տարիներին առանց վիզայի ճանապարհորդելն իրատեսական է։ Անկեղծորեն ասեմ, որ բացի այս արձանագրումից, որպես հայկական կողմի գլխավոր բանակցող, հանդիպումներն ինձ մոտ ավելի ամրապնդեցին այն զգացողությունը, որ մենք ճիշտ ճանապարհին ենք եւ հետեւողականորեն պետք է գնանք առաջ։ Վստահություն ունեմ, որ մայիսին, երբ կստանանք գործողությունների ծրագրի առաջընթացի վերաբերյալ առաջին զեկույցը, կարձանագրենք փոխադարձ գոհացնող արդյունքներ։